Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանում Արցախի ներկայացուցչության շենքում այսօր լարված իրավիճակ էր, մի քանի տասնյակ արցախցիներ հավաքվել, պատասխաններ էին պահանջում Սամվել Շահրամանյանից և Արցախի այլ պաշտոնյաներից։ Արցախցիները երկու անգամ ներխուժեցին ներկայացուցչության տարածք, պահանջելով Շահրամանյանը դուրս գա և պատասխանի հուզող հարցերին։ Նրանց մի մասն Աղցախն էր հետ ուզում, մյուսն ուզում էր, որ Արցախի նախկին ղեկավարների հայաստանյան կապիտալը բաշխվի կարիքավոր արցախցիների միջև։ Ինչ է մտածում կամ ինչ է պատրաստվում անել Հայաստանի Հանրապետության իշխանությունը անորոշ հուզված արցախցիների պահանջներին ընդառաջ, այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ազգային ժողովի արտաքին հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանի հետ։ Պարոն Խանդանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչ է մտածում կամ ինչ է պատրաստվում անել Հայաստանի Հանրապետության իշխանությունը, վստահ եմ դուք այսօր հետևել եք զարգացումներին Արցախի ներկայացուցչությունում, այ իհարկե Սամվել Շահրամանյանը նշեց, որ ինքը բոլոր հարցերին հանգամանորեն պատասխանելու է, մյուս շաբաթ էլ ասաց կհանդիպի արցախցիների հետ, այնուամենայնիվ այս լարված, բորբոքված վիճակը ինչպես պետք է թոթափել, պարոն Խանդանյան։ Ճիշտ ասած, պետք է անկեղծ լինեմ, ով ասեմ, որ մանրամասնորեն չեմ հետևել և շատ մանրամասն ծանոթ չեմ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների այս պահանջին, որոնք այսօր նրանք հնչեցնում են, իհարկե շատ արդարացի կարող են լինել այդ պահանջները, իսկ հարցը թե ինչ է անում Հայաստանի կառավարությունը այս իրավիճակում, կարծում եմ պետք է զատել այսօրվա տեղի ունեցածից, և գիտենք, որ Հայաստանի կառավարությունը մի շարք սոցիալական աջակցության ծրագրեր է արդեն իսկ իրագործում և պատրաստվում է իրագործել, ու դրա մասին լայնորեն լուսաբանվում է, կառավարության նիստերում դրանց մասին որոշումներ են կայացվում, գիտեք, որ արդեն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների ճնշող մեծամասնությունը արդեն տեղավորվել է որոշակի կացարաններում, նրանց մեծ մասին արդեն տրամադրվել է նախնական կարիքները հոգալու համար այդ 100 հազարական դրամները Հայաստանի Հանրապետության բյուջեից, երեք կառավարությունը որոշում ընդունեց նաև բնակարանի վարձավճարի փոխհատուցման ծրագրի որոշմանը, և նաև միջնաժամկետ և ավելի երկարաժամկետ կարիքները հոգալու նպատակով տարբեր ծրագրեր են մշակվում, և կարծում եմ այս մասով Հայաստանի Հանրապետության կառավարությունը անում է հնարավորը, որպեսզի կարողանա հոգալ կարիքները բռնի տեղահանված մեր հայրենակիցների այդ թվում, և նաև մեր միջազգային գործընկերներին հետ են այս քննարկումները տեղի ունենում, և որպեսզի Հայաստանի Հանրապետության կառավարությունը նաև որոշակի ներդրումներ ստանա միջազգային գործընկերներից, տարբեր միջազգային կազմակերպություններից, որպեսզի կարողանա հոգալ այս խնդիրը։ Պարոն Խանդանյան, այս ամենը տեղի ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու առջև, դա չէի հարցնում, նկատի ունեի օրինակ Արցախի նախկին ղեկավարների հայաստանյան կապիտալի բաշխման հետ կապված կարիքավոր ընտանիքներն են, նրանք կոչ են անում այդ կապիտալը բաշխել կարիքավոր ընտանիքների միջև, դա նկատի ունեի։ Տեսեք, այստեղ պետք է մանրամասներին ավելի ծանոթ լինել այդ հարցին պատասխանելու համար, և կարծում եմ քաղաքական խոսքը այստեղ բնավ օգտակար չէ այս հարցին պատասխանելու տեսանկյունից, գուցե պետք է որոշակի իրավական գործընթացներ տեղի ունենան, որպեսզի հասկանալի լինի, թե այդ կապիտալը ինչպես է ձևավորվել, ում ձեռքում է այդ կապիտալը, ինչպես այն պետք է վերաբաշխվի, ես կարծում եմ սա իրավական դաշտի, իրավապահ մարմինների գործառույթների շրջանակներում է, և այստեղ քաղաքական խոսքը կարծում եմ այդքան էլ օգտակար չէ, իսկ նորից եմ կրկնում, շատ արդարացի կարող են լինել մեր եղբայրների և քույրերի պահանջները, և պետք է ականջալու լինել դրանց և հասկանալ, թե ինչպես ենք մենք առաջարկում, մնացածը կարծում եմ իրավապահ մարմինների կորցը։ Պարոն Խանդանյան, Սամվել Շահրամանյանը դուրս եկավ, հանդիպեց ցուցարարներին և հայտարարեց, որ Արցախի Հանրապետությունը չի լուծարվել։
Andreea Darnalov, ai tăiat arătând pasta tăcutin, și ai pasta tăcutit capăt. Aha, gîn harcir can vor ies aiste, cem carogasel, băi zis zis vesta hai. Nu mă vor văd ce mi pasta tăcutor, ci carogluț arvel, jauvertic ohmit tăcutvat, Andreea Petruțiune. În ce zis hai, ni în ce harcir can pasta tăcutit capăt. Ți vei ceașa, când arcvele ai sunt alt cum arcașii paștonianeri nu sunt ine tocos, mi tocos să iete. Bakvi bante, lumea apa meț masa este ren, e nu nis cavelin, pahanjnere, încet nu aș hata vart să mertevec, mince fum varie vailen. Ima, nerance, tânăr pe scânar cum ne riegele, în pasta tahti, volmas de teri, inci piti, reacvi, ince teri unenu. Pasta tahti, capat mișar, câtuși goțiuner, ca ingev, ișhanțiunel, bazmițas, hai tareler, hai pasta tahti, hai capat iran hamadzainuțiune. Tesec. Bazmit Sengasel, vor lerna în gara bagum teriune, ca kakan, gorsun tasneri vrea, haestana, e haestani care va ruciune, vor avea azdețiun și unețesc, haite te vom iev, are ei care ruciune, ni hreja, ca nici am versa, haremane, ni intruția în jamanac, ai nu te vadă pe geani cognit agresiei, ceto, ai araci pasta tuhte, heto, lerna în gara bagul lucarul, ma simt pasta, pasta tuhte din mășacman, iev de dans, havanuțiun talu, harțum, haestani. Իշխանությունները որևէ կերպ ազդեցություն չեն ունեցել եւ որոշումների կայացմանը չեն մասնակցել, բայց այստեղ գիտեք որևէ կերպ չփորձելով մեղքի բեր թողնել կամ մեղքը բարդել Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կամ Սաղար Շահրամանյանի վրա, ես կարծում եմ նաեւ կարող է արդարացի պահանջ դնել, թե որովհետեւ ագրեսորը ի վերջո մնում է Ադրբեջանի եւ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով է, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները բռնի տեղահանվել են Հայաստան, բայց հարցը շատ կարևոր է, որը կարծես թե օդում միշտ կա եւ գուցե նաեւ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների մոտ կա, թե ինչու օր առաջ չէին գնում բանակցությունների Ադրբեջանի իշխանությունների հետ Լեռնային Ղարաբաղի մեր ուրեմն Լեռնային Ղարաբաղի իշխանությունները եւ տարբեր առաջարկներ եղան, բոլոր հարթակները եղան եւ պետք է արդարացիորեն ասել, եւ որ դրանց չկայանալու մի մասի մեջ ներքի բաժինը իհարկե Ադրբեջանինն է եւ Ադրբեջանը նաեւ նպատակ է դրել Լեռնային Ղարաբաղը ունենալ առանց հայերի, բայց միևնույնն է կա մինչեւ ագրեսիան տեղի ունեցավ, ցավոք սրտի մեր գործընկերները Լեռնային Ղարաբաղի իշխանությունները չնստեցին սեղանի շուրջ, որպեսզի բանակցեն անվտանգությունը եւ իրավունքների վերաբերյալ երաշխիքները։ Իհարկե հիմա դժվար է կանխատեսել, թե ինչպիսի արդյունքներ կունենային այդ բանակցությունները, բայց ամեն դեպքում կարծում եմ այս հարցը եւս կա եւ պետք է հասցեագրել այս հարցը։ Կարծում եք այդ փաստաթուղթը դեռ պետք է լրացվի։ Ինչ կայլ նրացնելու։ Ես չեմ կարող որևէ բան ասել այդ փաստաթղթի վերաբերյալ, որովհետև Հայաստանի Հանրապետության Արցախի լուծարման փաստաթղթի հետ կապչունի այդ փաստաթղթի հետ եւ այդ փաստաթղթի ստորագրման ստորագրումը տեղի ունեցել ըստ էության ուժի կիրառումից հետո, ինչը որևէ կերպ մեկնաբանելի չէ այս բառը։ Պարոն Խանդանյան, Ադրբեջանի նախագահ նորից վերահաստատել է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու, բանակցությունները շարունակելու եւ հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիր ընկելու պատրաստակամություն, այսօր նա ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյայի հետ հանդիպմանն է հայտարարել Ստրասբուրգում եվրոպական խորհրդարանի առջև ելույթ ունենալով, Նիկոլ Փաշինյանն էլ անդրադարձավ խաղաղության պայմանագրին, նշեց, որ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի հետ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիր կնքել եվրոպական միջնորդությամբ կայացած հանդիպումներում ուրվագծված սկզբունքների հիման վրա, եւ այդ սկզբունքները պաշտոնապես, եթե վերահաստատվեն, մինչև տարեվերջ Հայաստան-Ադրբեջան խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիրը կստորագրվի կամ դրա ստորագրումը խիստ իրատեսական կլինի։ Հիմա որքանով է հավանական, որ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի ստորագրման ականատես կլինենք։ Դրա հավանականությունը կախված է կոնկրետ պարամետրերից եւ Ադրբեջանի նախագահ, երբ որ հայտնում է նման մտադրություն, այդ մտադրությունը պետք է նյութականանա կրկին կոնկրետ պարամետրերով, եւ այդ պարամետրերի մասին Հայաստանի վարչապետը խոսեց Եվրոպական Պարլամենտի առաջ, նաեւ դրանք շատ հստակ արձանագրված են Գրանադայի հայտարարության մեջ, որոնք բխում են նաեւ
Հուլիսի 15-ի Եվրամիության խորհրդի նախագահի ուրեմն հայտարարության մեջ Եռակողմ հանդիպման ավարտին Ադրբեջանի նախագահը, Ադրբեջանը պետք է իր հավատարմությունը եւ համաձայնությունը հայտնի այդ սկզբունքներին եւ պարամետրերին, այն է տարածքային առանց նախապայմանների փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչումը 86600 եւ 29800 քառակուսի կիլոմետր տարածքներով սահմանազատման աշխատանքներում հիմք ընդունել Ալմաթայի հռչակագիրը որպես քաղաքական փաստաթուղթ եւ այն իրականացնել ուրեմն 1975 թվականի վերջին, այսպես ասած, վերջին խորհրդային քարտեզների հիման վրա եւ կոմունիկացիաների բացման վերաբերող պարամետր այն է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է բացվեն համապատասխանաբար Հայաստանի եւ Ադրբեջանի սուվերենության իրավազորության սկզբունքների հիման վրա։ Եթե այս սկզբունքներին Ադրբեջանի եւ Ադրբեջանի նախագահը իրենց համաձայնությունը տան եւ հավատարմություն հայտնեն այս սկզբունքներին, ապա այո, խաղաղության պայմանագիրը շատ հավանական կլինի ստորագրել մինչև տարեվերջ։ Բրյուսելյան հնարավոր հանդիպման հետ կապված դեռ որևէ հստակություն չկա։ Պարոն Խանդանյան, միջդեռ մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը հայտարարել է, որ Հայաստանը Իրանից ստացել է 3 գումարած 3 ձևաչափով հանդիպման հրավերը եւ հիմա հնարավոր հանդիպումը տեղի կունենա Թեհրանում, պայմանավորվածություններ են ձեռք բերվում ժամկետների հետ կապված։ Նախ եւ առաջ ինչպես եք գնահատում, տեսակետ կար, որ Ադրբեջանը չի ուզում այդ խաղաղության պայմանագիրը ընդհանրապես եվրոպական հարթակներում քննարկել եւ դրա համար էլ վերջերս շատ ավելի շատ էր Ալիևը մոսկովյան հարթակների կամ 3+3 ձևաչափի մասին խոսում, վարչապետն էլ իր հարցազրույցում անդրադարձավ, որ տարածաշրջանային հարցերը պետք է քննարկվեն տարածաշրջանում։ Հիմա երբ արդեն շատ կոնկրետ է, այս հանդիպումը պիտի տեղի ունենա մինչև Բրյուսելը, թե Բրյուսելից հետո։ Հանդիպման ժամկետների մասին հիմա կդժվարանամ ասել, նաև կդժվարանամ ասել, թե ինչ նորություններ կան Բրյուսելում նախատեսվող կազմակերպող հանդիպումից, արդյոք Ադրբեջանը ի վերջո համաձայնվել, չնայած հրապարակային ասել են, որ իր կողմ է ամեն դեպքում դեմ չէ հանդիպանը, բայց ես կրկին կուզեմ չհակադրել Բրյուսելյան այս ֆորմատը 3+3 ֆորմատի հետ, որովհետև Բրյուսելում քննարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, խաղաղության հասնելու գործընթացը, եւ այստեղ որոշակի process է ընթացել մի շարք հանդիպումների, մի շարք ֆորմատների միջոցով, որտեղ առանցքայինը եղել է Եվրամիության կողմից ֆասիլիտացիան այդ process-ների, գիտեք, անցած տարվա օկտեմբերի Պրահայի հանդիպումը, այնուհետև Քիշնևը, Բրյուսելը եւ Գրանադան, որին ցավոք սրտի Ադրբեջանը չմասնակցեց, եւ հիմա էլ այդ process-ի կարծես թե պետք է տրամաբանական շարունակությունը լինի կրկին Բրյուսելում քննարկել։ Ինչ վերաբերում է 3+3 ֆորմատին, այո, Հայաստանը նաեւ դա մեր կառավարության ծրագրում է նշված, որ պետք է կարգավորի եւ կառավարի հարաբերությունները տարածաշրջանի երկրների հետ, եւ մենք ուզում ենք նորմալ հարևանություն ունենալ եւ կարգավորել մեր հարաբերությունները ոչ միայն Ադրբեջանի հետ, այլ նաեւ Թուրքիայի հետ, Վրաստանի հետ, մեր շատ լավ եւ դրական դինամիկա ունեցող հարաբերությունները էլ ավելի լավացնել, նույնն է Իրանի մասին կարող եմ ասել, որ մեր բարեկամական հարաբերությունները պետք է շարունակել զարգացնել եւ այլն։ Եվ 3+3 ֆորմատը ըստ էության այս տեսանկյունից, տարածաշրջանային հարցեր քննարկելու տեսանկյունից, որովհետեւ տարածաշրջանային հարցերը միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը չեն վերաբերվում, դրանք տարբեր տրանսպորտային, տնտեսական, ենթակառուցվածքային հարցեր կարող են ներառել։ Բայց մեզ համար որ ձևաչափով հանդիպումն է շատ ավելի կարևոր։ Ես կարծում եմ երկուսն էլ կարևոր են, որովհետև եւ չպետք է հակադրել։ Բրյուսելում մենք ունենք Եվրամիության միջնորդությունը Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման տեսանկյունից, իսկ 3+3 ֆորմատում մենք կարող ենք քննարկել տարածաշրջանային լայն օրակարգի հարցը։ Նկատի ունեմ, եվրոպական միջնորդությունը Հայաստանի համար շատ ավելի շահական չէ, պարոն Խանդանյան, որպես արտաքին հարցերի միջազգային հանձնաժողովի նախագահը։ Ես 3+3-ը նորից եմ ասում, իմ դիտարկմամբ դա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի կնքման կամ
հարաբերությունների կարգավորման տեսանկյունից միջնորդական հարթակ չէ։ Այստեղ կարող են տարածաշրջանի 6 երկրները տարբեր փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր քննարկել։ Ճիշտ ասած, նախատեսվող Թեհրանում նախատեսվող հանդիպման օրակարգին ես տեղյակ չեմ, բայց ենթադրում եմ, որ այդպիսին պիտի լինի, իսկ ինչ վերաբերում է Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմանը, այո, Հայաստանը շատ շահագրգռված է, որպեսզի բրյուսելյան ֆորմատը շարունակի գործել և արդյունավետ լինի վերջ։ Պան Խանդանյան, տեսակետ կա, որ Փաշինյանի ելույթը Ստրասբուրգում շատ լավն էր, դրական նստվածք է թողել Բրյուսելում, Ստրասբուրգում, և այդ նստվածքը, եթե Բրյուսելյան հանդիպումը տեղի ունենա, շատ կարևորվի նաև Բրյուսելում, բայց Փաշինյանի ենթակա պաշտոնյա հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարությանը այլ մեսիջ է տալիս աշխարհին, հա, մունաթ է գալիս Ֆրանսիայի դեսպանի վրա, որ զենք չի տալիս, կամ ասում է, եթե եվրոպական հարթակը արդյունավետ չդառնա, իրավունք կստանան այլ հարթակները օգտագործելու, մոսկովյան հարթակ, 3+3 հարթակ եւ այլն։ Ինչպես եք գնահատում։ Ես ավելի կոնստրուկտիվ եմ դրամադրված, ճիշտ ասած, եւ կարծում եմ, որ Եվրոպական պարլամենտում վարչապետի ելույթը ընդհանրապես տարածաշրջանում խաղաղության մասին էր, նաև Հայաստանի ստանձնած արժեքների և դրանց հավատարմության մասին էր, և կարծում եմ պետք չէ այսպես հակադրություններ և դեստրուկտիվ բաներ փնտրել այդտեղ։ Ես մտածում եմ, որ մենք պետք է ջանքեր գործադրենք, որ արդեն իսկ գործող ֆորմատները, որտեղ որոշակի արդյունքներ են արձանագրվում, մասնավորապես օրինակ Գրանադայի հայտարարությունը եւ դրան նախորդող Շառլ Միշելի հայտարարությունը, որ դրանք նյութականանան եւ պետք չէ ինչ որ, քանի որ պրոցեսը գնում է այս փուլում, ես կարծում եմ, որ անհրաժեշտություն չկա շատ նոր բաներ փնտրելու, պետք է ուղղակի շարունակենք խոսել մեր գործընկերների հետ, ովքեր շահագրգռված են Հայաստանի ինքնիշխանության, անկախությամբ, տարածքային ամբողջականության պահպանմամբ և տարածաշրջանում խաղաղության հաստատմամբ, որպեսզի նրանք շարունակեն Ադրբեջանի վրա ճնշում գործադրել, որպեսզի Ադրբեջանը ևս կոնստրուկտիվ դրամադրված լինի բանակցությունը։ Հա, բայց կոնկրետ մենք տեսնում ենք եվրոպացի գործընկերները բազմիցս նշում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ժողովրդավարությունը և այլն, միջդեռ մյուս գործընկերները գոնե 3+3 ձևաչափի շրջանակներում մի քանի երկիր, այդպես էլ տարածքային ամբողջականությունը Հայաստան չի ճանաչում, մասնավորապես նաև Ռուսաստանը։ Հա, ես կարծում եմ 3+3 ֆորմատում Իրանի դիրքորոշումները ևս շատ հստակ են Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ, Վրաստանին ևս։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, այո, որոշ հայտարարություններ շատ մեծ տարակուսանք են առաջացնում, ինչը ցավալի է, մասնավորապես օրինակ վարչապետի ելույթից հետո Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարության մեջ այնպեսի պնդումներ է անում, թե Հայաստանը զինված ներկայություն ուներ Լեռնային Ղարաբաղում, և դա է նաև պատճառ հանդիսացել Լեռնային Ղարաբաղին բռնի տեղահանելու, այս արդարացումները իսկապես չափազանց տարօրինակ և վտանգավոր են, և Ռուսաստանի Դաշնությունը կարծում այն երկինն է, որը լավագույնս գիտի, որ Հայաստանի Հանրապետությունը 2021 թվականի օգոստոսից հետո որևէ տեսակի ռազմական ներկայություն չի ունեցել Լեռնային Ղարաբաղում, և չի կարող սա որպես պատճառ կամ արգումենտ բերել արդարացնելու Ադրբեջանի ազգը։ Նպատակը ո՞րն է այդ դեպքում։ Շատ տարօրինակ է, և պետք է երևի նպատակների մասին հարցնել ռուսներ գործընկերներից։ Շնորհակալ եմ, պարոն Խանդանյան։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք ազգային ժողովի արտաքին հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանի հետ։